Սիրելի հայրենակիցներ, այսօրերին, երբ շարունակվում է Արցախի շրջափակումը, երբ Արցախի մեր հազարավոր քույրեր ու եղբայրներ դիմագրավելով ծանրագույն հումանիտար ճգնաժամը պայքարում են սեփական հողում ապրելու և ինքնորոշվելու իրավունքի համար, երբ մեր շուրջ ծավալվող աշխարհակաղակական զարգացումներ նորեցոր մոտեցնում են պատերազմի հավանականությունը, երբ Ադրբեջանը բացահայտ ցինիկությամբ էթնիկ զտումների ցեղասպանական քաղաքականություն է վարում, երբ աշխարհասփյուռ հայությունը փորձում է արթնացնել մարդկության խիղճն ու աշխարհի ուշադրությունը սևեռել թուրք-ադրբեջանական օղակում սեղմողվող մեր հայրենակիցների ապրելու իրավունքի վրա, այստեղ Արցախի թիկունքում Հայաստանի թիվ 1 քաղաքական ամբյունից ներազգային թշնամանքի և ազգային պառակտման տեքստեր են հնչում։ Այժմ իշխանական որոշ պատգամավորների խոսույթում վերջին շրջանում տրենդային են դարձել Արցախյան ազգային ազատագրական պայքարի նշանակությունը նվաստացնող, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը կասկածի տակ դնող, պատմական իրողությունները նենգափոխող, անգամ Հայաստանը ագրեսոր ներկայացնող տեքստերը։ Այս ամբյունից բարձրաձայնված հայաստանցի Ղարաբաղցի հակադրությունը իր բարոյականությամբ ոչ միայն սնանկ է և քստմնելի, այլև հակապետական և հակազգային։ Ցավոք, իշխանական պատգամավորների հակապետական թեզերը բխում են իշխանությունների Արցախից ձեռքերը լվանալու, նրա սուբյեկտայնությունը և հայկական ապագան կասկածի տակ դնելու քաղաքականությունից։ Սա ԿՊԱ-ական դիվանագիտական սննանք կուրսի արժեզուր կարտակին քաղաքականության հետևանքն է, որի արդյունքում փոշիացվեց նաև միջազգայինորեն ճանաչված միակ ԵԱՀԿ ձևաչափը։ Արցախի ճակատագիրը մեր հավաքական ճակատագիրն է, մեր անվտանգային համակարգի անբաժանելի բաղադրիչը, այն երբեք որևէ քաղաքական ուժի մենաշնորը չի եղել և չի լինելու։ Օրերս Արցախի Հանրապետության ազգային ժողովի բոլոր խմբակցությունները խստորեն դատապարտելով ԿՊԱ-ական պատգամավոր Գուրգեն Արսենյանի վտանգավոր վարքագիծը համոզմունք են հայտնել, որ այդ օրինակ արտահայտությունները ոչ միայն չեն բխում հայ ժողովրդի շահերից, այլև ջուր են լցնում թուրք-ադրբեջանական տանդեմի ջրաղացին։ Նման անպատասխանատու հայտարարությունները բացառելու նպատակով նրանք կոչ են արել հարցը քննել Էթիկայի հանձնաժողովում։ Հայաստան խմբակցությունը համոզված է, որ վերահիշյալ և մի շարք պարագաներում ակնհայտորեն պատգամավորական վարքագծի քննարկման խնդիր կա և մենք հանդես են գալու պատգամավորական էթիկայի հարցերով հանձնաժողով ստեղծելու միջնորդությամբ։ Իսկապես աներևակայելի է, բայց ապրում ենք մի իրականության մեջ, երբ հակաղարաբաղցիական քարոզը քրեականացնելը դառնում է ակտուալ։ Իսկապես ձեր օրոք կարծես թե ակտուալ է դառնում նաև ցեղասպանության ուրացման քրեականացումը։ Արթուր Խաչատրյան։